հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ ըստ ընթացակարգերի մենք մի կողմից շարունակում ենք ֆինանսավորել այն սուբվենցիոն ծրագրերը, որոնք նախորդ տարիների ընթացքում հաստատված են եղել կառավարության կողմից եւ իրականացման փուլում են գտնվել մինչեւ 2025 թվականի հունվարի 1-ը, շարունակել են այս տարվա ընթացքում եւ ավարտին են հասցվել դրանցից շատերի դեպքում, բայց նաեւ մենք շարունակում ենք հաստատել նոր փաթեթներ, պարբերաբար քննարկում ենք հատկապես այն ուղղությամբ համայնքներից ստացված մարզպետարանների միջոցով մեզ ուղարկված նախագծերը, որոնք իրենց ուղղվածությամբ համապատասխանում են նաև կառավարության ներդրումային առաջնահերթություններին եւ հատկապես ուղղված են մեր բնակավայրերում խմելու ջրամատակարարման ենթակառուցվածքների նորացմանը, ոռոգման համակարգերին, գազամատակարարման հարցերին, ճանապարհների բարեկարգման աշխատանքներին եւ իհարկե նախակրթական հաստատություններին։ Դրանցից առաջ եւ ավելի մեծ չափով կարեւորելով ունենք այս տարվա ընթացքում արդեն հաստատված բազմաթիվ նախագծեր, վերջին քննարկումների ժամանակ նաեւ բովանդակային հարցերին ենք մեծ ուշադրություն դարձնում, մասնավորապես քաղաքաշինության կոմիտեն ոչ միայն այդ ծրագրային փաթեթները հաստատելու համատեքստում կամ շրջանակում դիտարկում է դրանց ինժեներական լուծումների համապատասխանությունը, այլ նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ միասին ուսումնասիրության առարկա է դարձնում, թե որքանով են այդ նախագծային լուծումները լավագույն ձևով համապատասխանում միջավայրային հարցերին, եւ մենք արդեն դա նույնպես կարող ենք համարել, որ մեկ քայլ առաջ է։ Շատ դեպքերում խորհուրդ ենք տալիս համայնքներին նաև օգտվել այնպիսի նախագծային լուծումներից, որոնք այլ համայնքների դեպքում նույն հարցերը ավելի արդյունավետ ձևով հասցեագրած են եղել։ Այս տեսանկյունից կարևոր է սուբվենցիոն ծրագրերի քննարկումը այն առումով, որ սա ոչ միայն ֆինանսական աջակցություն է, այլ նաև մեծ օգնություն է համայնքներին իրենց կողմից նախաձեռնվող ներդրումային ծրագրերն ավելի արդյունավետ եւ ավելի նպատակային դարձնելու ուղղությամբ։ Եվ նաև կարողություններ են ձևավորում, մենք վստահ ենք, որ այդ քննարկումներից յուրաքանչյուրը հաջորդ նախաձեռնություններում ավելի որակյալ առաջարկություններ ձևավորելու հիմք է։ Եվ եթե այս նախագծի վերաբերյալ կան հարցեր կամ դիտարկումներ, խնդրեմ, պարոն Միրզոյան։ Իսկապես, պարոն Խաչատրյան, այս սուբվենցիոն ծրագրերը մեր գործունեության շատ կարևոր ուղղություններից են եւ շատ կարևոր թիրախ է, հատկապես այն ծավալով եւ այն չափով, որ չափով որ մեր կառավարությունն է անում վարչապետի հանձնարարությամբ, այդ ենթակառուցվածքներին ուղղվող գումարները միանշանակ արդարացված են, ճանապարհ, գազ, ջուր, լուսավորություն, չգիտեմ, այլ բաներ, բայց ես անկեղծ ասած ոչ մի կերպ չեմ կարողանում հասկանալ, մենք ինչի ենք փող տալիս հանդիսությունների սրահին։ Էլ չենք տալիս։ Ընդհանրապես կարծում եմ պետք է չտալ։ Պարոն Միրզոյան, ճիշտ եք նկատում միանգամայն։ Գիտեք, սկզբից դուք երկու կարևոր հանգամանք միանգամից նշում եք։ Առաջինը, ես ուզում եմ հիշեցնել, որ այս տարիների ընթացքում տարեկան մեր բյուջետային ֆինանսավորումը սուբվենցիոն ծրագրերի կամ համաֆինանսավորումը 4 միլիարդից հասել է մինչև 30 միլիարդի։ Գրեթե տասնապատկվել է։ 30 միլիարդ համաֆինանսավորումը նշանակում է, որ այդ ծրագրերի ծավալը տարեկան, հաշվի առնելով նաև համայնքային համաֆինանսավորումը, 50 միլիարդ դրամը գերազանցում է։ Եվ սա այն կետն է, որը մեզ թույլ է տալիս արդեն նաև, որովհետև սկզբից նախաձեռնողականությունը խրախուսելու կարիք կար։ Սկզբից անհրաժեշտ էր, որ համայնքները բերեն իրենց ամենաառաջնահերթ, իրենց կարծիքով ամենաառաջնահերթ հարցերը եւ դրանք ունենան կառավարության ֆինանսական աջակցություն, եւ դա եղել է հատկապես առաջին, երկրորդ, երրորդ տարիների մեր քաղաքականությունը։ Այս տարվա ընթացքում մենք ավելի շատ հորդորում ենք, որ այդ նախաձեռնությունները լինեն ներդրումային առաջնահերթ համարվող ուղղություններով, եւ մենք ավելի քիչ թվով ունենք այնպիսի դեպքեր, երբ որ դրանք ընդհանուր առմամբ համայնքային կյանքի տեսանկյունից կարևոր թեև, բայց ամենաառաջնահերթ հարցերը չեն։ Մենք առաջարկում ենք, որ ամենաառաջնահերթ հարցերը լուծվեն առաջինը։ Եվ սա պահպանում ենք վերջին քննարկումների ժամանակ, հուսով ենք նաև, որ իհարկե չբացառելով եւ ամենևին չհերքելով, որ մյուս հարցերը նույնպես կարևոր են, բայց եթե այդ հարցերը այդ կարևորությունն ունեն, համայնքները պետք է կարողանան իրենց միջոցները գտնեն նման բնույթի խնդիրները ինքնուրույնաբար լուծելու համար։ Տիկին Անդրեասյան, խնդրեմ ձեր հարցը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ես ուղղակի ուզում էի ընդգծել, որ սուբվենցիոն ծրագրերում, ինչպես նշեցիք, շատ մեծ հատված ուղղված է կրթության ոլորտի զարգացմանը և 500 մանկապարտեզների ծրագրի մի զգալի հատվածը իրականացվում է հենց սուբվենցիոն ծրագրերի միջոցով։ Եվ կուզեմ նաև շեշտել, որ կառավարության նիստի օրակարգում չզեկուցվող հարցերի շարքում մենք ունեինք նաև դպրոցներին վերաբերող հարց և գրեթե յուրաքանչյուր նիստում մենք ունենում ենք դպրոցաշինությանն առնչվող որևէ նախագիծ, անկախ նրանից դա զեկուցվում է թե չէ, որը ցույց է տալիս մեր շարունակական աշխատանքը այս ոլորտում։ Եվ կուզեի առիթից օգտվելով, պարոն Սիմիդյանը նշեց կենսաբազմազանության օրվա մասին, այս օրերին մեր դպրոցներում ամփոփվում է ուսումնական տարին և հնչում է վերջին զանգը, և պետք է ասեմ, որ բավականին հագեցած տարի ենք ունեցել, որովհետև տարին հայտարարել էինք մշակութային կրթության տարի և վերջին զանգն էլ փորձում ենք այդ տրամաբանությամբ իրականացնել։ Կառավարության նիստին ես գալիս եմ հենց նման մի միջոցառումից, որտեղ մեր երեք տարբեր դպրոցներ միասին հրաշալի մշակութային միջոցառումն էին կազմակերպել երգչախմբով, նվագախմբով և տարբեր, ուրեմն, տաղանդավոր երեխաների ելույթներով, և սա իրոք ցույց է տալիս, որ այս ձևաչափը աշխատում է, և վաղն էլ ունենալու ենք մեր հնարավորություն Երևանի թիվ 13 երաժշտական դպրոցը, որը հանրակրթական դպրոց է մասնագիտացված և ունի փողային նվագախումբ, շրջելու է բացօթյա ավտոբուսով և միանալու է մեր տարբեր դպրոցների վերջին զանգի արարողություններին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր դպրոցներին մեծ աշխատանքի համար, որ կատարվել է տարվա ընթացքում, շնորհավորել մեր շրջանավարտներին և առաջիկայում քննություններ են սպասվում, հաջողություն մաղթել նրանց բոլորին քննությունների ընթացքում, ու սա ևս մեկ առիթ է ընդգծելու, թե կառավարության համար կրթությունը ինչ առաջնահերթություն է և անկախ նրանից մենք որ ձևաչափով, որ ծրագրի մասին ենք խոսում, կարծում եմ, որ բոլոր բաղադրիչներում մենք անպայման ունենք անդրադարձ այս ոլորտին, և սա ասում եմ նաև, որովհետև տեսնում եմ երբեմն շահարկումներ, թե ուշադրությունը բավարար չի, կարծում եմ ուշադրությունը ավելի քան ուրեմն տեղին է և շարունակվելու է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Անդրեասյան։ Այլ հարցեր, դիտարկումներ, հարգելի գործընկերներ, չկան։ Առաջարկում եմ քվեարկել նախագիծը, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը։ Դեմ չկա, նախագիծը հաստատված է։